Ասեմ նաև, որ այս պայդրությամբ նաև ՊԵԿ-ի մեր գործընկերների հետ ենք համատեղ աշխատում, որպեսզի անդադ ֆիլտրենք այն անձանց ցուցակը, որոնք որ նույնականացման քարտ պիտի ստանան հայտարարագրման կոնտեքստում, բայց նշեմ, որ այս համակարգը գնալով պիտի ավելի կատարելագործվի եւ կառավարությունը ջանքեր չի խնայել հենց այս տրամաբանությամբ եւս, քանի որ ունենք հաջորդի սպասարկվող նոր փուլ, մենք պետություն մասնավոր գործընկերության ձևաչափով նույնականացման քարտերի, անձնագրերի մասով նոր սխեմա ունենք եւ կնքված արդեն իսկ պայմանագիր եւ հենց այս պայմանագրի գործարքի տրամաբանության մեջ կկարողանանք նույնականացման քարտն արդեն իսկ պարտադիր դարձնել մեր քաղաքացիների համար, բայց կապելով դրանք անպայմանորեն հանրային տարբեր ծառայությունների մատուցման հետ, որպեսզի կարողանանք նաև խրախուսել նույնականացման քարտերի ընդհանուր շրջանառությունը Հայաստանի Հանրապետությունում։ Շնորհակալ եմ, տիկին Սարգսյան, բայց դուք ստիպեցիք, որ մի թևայով էլ խոսեմ, մի հանելուկ, որը ես այս վերջերս ինձ համար արձանագրեցի եւ ունեմ դրա լուծման իմ պատկերացումը կամ հանելուկի լուծման, որովհետեւ երբ որ մենք համընդհանուր հայտարարագրման համակարգ ներդրում էինք, պարզ էր, որ մեզ պետք է լինելու 400-500 հազար նույնականացման քարտ։ Բայց 2025 թվականի հունվարի դրությամբ մեր նույնականացման քարտերի թողունակությունը ամիսը ինչքան, ամիսը մի 10,000, այսինքն որ մենք ակնհայտ է հունվարի 1-ի դրությամբ գիտենք, որ եւս 400,000 մարդ պետք է նույնականացման քարտ ունենա եւ որպեսզի համընդհանուր հայտարարագիր լրացնի, բայց մենք ունենք ամիսը 10,000 նույնականացման քարտի թողարկման հնարավորություն։ Եվ ես էլ դրա մասին իմանում եմ բնականաբար ուշ, եւ ես մտածում եմ, ասում եմ, լավ, ոնց կարա, որ դեպքում կարա պատահի սենց, որ մենք որոշում ենք կայացնում, որ 400,000 մարդ պետք է ունենա նույնականացման քարտ, բայց մեր թողունակությունը 10,000 է։ Չէ, բայց ինչի՞, պարզ է, պրինտեր չունենք։ Եվ գտել եմ այդ հարցի պատասխանը, որովհետև ես համոզված եմ, որ շատ մեր հարգելի գործընկերներ մտածել են, ասել են, դե հա, որոշը որոշել են, հո չեն անելու, հեսա կգա հունվարի բանը, դեկտեմբերի 31-ը եւ կհետաձգվի այս որոշման ի կատարածումը, դե որովհետև քաղաքական վիճակը նենց հա, այս հաջորդ տարի ընտրություններն են, այս կառավարությունն էլ հո բան չի, տենց կգա, կգնա եւ չեմ թաքցնում, այդ ընթացքում տասնյակ առաջարկներ եմ ստացել, որ եկեք էս հետաձգենք, եւ նորություն չի։ Ցանկացած բան, եւ այս վերջերս ես նամակ եմ գրել մեր մի շարք գործընկերների, որ ասել եմ, որ եթե հետաձգելու աշխարհի առաջնությունը լինի, մեր կառավարությունը կբռնի առաջին տեղը բացարձակ համաշխարհային ռեկորդով, ասենք, ինչքան մեդալ կա, կհավաքենք։ Դրա համար է տենց, որովհետև մտածում ենք, դե որոշում ա, որոշում ա, մարդիկ դժգոհ են լինելու, Էստոնիայում իմ միջավայրից հարցրի, ասեցի, մարդիկ գոհ էին, որ նույնականացման քարտը պարտադիր է, նայում են, ասում են, պարզ ա, որ գոհ չեն, բայց այդ չի տրամաբանությունը։ Մենք ցանկացած որոշում, որ մենք խորը համոզված ենք, որ դա պետության շահերից բխող, քաղաքացիների շահերից բխող երկարաժամկետ ռազմավարական որոշում է, հա, մենք որոշում ենք, եկեք մի հատ վիճակագրություն հանենք։ Հե, ինչքան ժամկետը մոտենում է, կամաց-կամաց հետաձգենք, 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 երևի հետաձգենք, ճիշտը հետաձգելն է, երևի հետաձգենք, թողենք բանը, ու գալիս է ցիկլը, տոները անցնեն, մայիսը անցնի, ամառը անցնի, սբխեչը անցնի, զատիկը անցնի, Սուրբ Ծնունդը անցնի, Նոր տարին անցնի։ Պրոբլեմն էն է, որ եւ սբխեչը, եւ զատիկը, եւ նույնիսկ Նոր տարին ամեն տարի կա։ Ամեն տարի, հասկանում եք, ու հետեւաբար, ընդ որում, տարին ամեն սեզոնին մենք ունենք տենց մի հատ հետաձգելու բան։ Հարգելի գործընկերներ, ես ասում եմ, չի հետաձգվելու ոչ մի բան, չի հետաձգվելու։ Բացարձակապես, այս պահին ինչ ուժի մեջ է, ոչ մի բան, այլևս ոչ մի հետաձգում։ Որ նախարարը եկավ, ասեց հետաձգենք, ավելի լավ է հրաժարականի դիմում գրի։ Ասում եմ ամենայն լրջությամբ, չգա կասեք հետաձգենք, չկա հետաձգում։ Լավ, մի անգամ կարելի է, երկու անգամ կարելի է, երեք անգամ կարելի է, 10 անգամ կարելի է։ Ինչքան կարելի է հետաձգել անընդհատ։ Այն որոշումները, որոնք կայացված են, կայացնելիս պետք է մտածենք այդ որոշումների մասին։ Կայացնում ենք, հետո պարզվում է, որ չի լինի իրականացնել, բա ինչի ենք կայացրել որոշումները։ Ո՞վ է կայացրել որոշումը։ Ինչի համար է կայացրել որոշումը։ Ու մենք սենց բաների մասին չենք խոսում, պետք է խոսենք սենց բաների մասին, որովհետև ամեն ինչ, բացարձակ ամեն ինչ կարելի է հետաձգել, բացարձակ ամեն ինչ։ Ու միշտ էլ լեգիտիմ պատճառներ կգտնվի։ Շատ լավ։ Հիմա մենք նույնականացման քարտերի հետ կապված պրինտերներ այսօր որոշում կայացնում ենք, եւս երկու հատ պրինտեր ենք բերում, որ նոյեմբերին հասցնենք այդ ամեն ինչը անենք։ Հա՞։ Չէ, մրցույթ։ Մրցույթը այս անգամ շուտ ենք։ Մրցույթով ենք արել, թե մեկ անձով ենք արել։ Մեկ անձով ենք արել, որովհետև հրատապ եւ ժամանակ չկա, որովհետև ուշ ենք գլխի ընկել, որ տենց հարց կա։ Լավ, ամեն դեպքում, ամեն դեպքում։ Բայց էս է ճանապարհը, մյուս կողմից ես չեմ ուզում, որ մենք բան անենք, էլի, տենց։ Էս է ճանապարհը, ուրիշ ճանապարհ չկա։